Եվ արդյոք ու մյուս օրերին էլ այսպես շարունակվելու է եւ միտումնավոր է դա։ Իմաստը ազգային ժողով է, նման բաներ հնարավոր է, սա քաղաքական պայքար է, կամ դիմություն, կամ իշխանություն եւ ամեն մեկ իր գործիքակապից է ծնվում։ Հիմնական պատճառը 23-ը նիստի սկզբնամասում ձեզ հայտնի է։ Կառավարությունը բերել է կուտակային նշատների մասին օրենքը նոր խմբագրություն, որտեղ մեզ համար անունների բազմասիվ կրույթներ էի սկզբանե անունները։ Եվ այս առումով անհասկանալի է, թե օրենքը խախտելով իրավական ակտերի մասին օրենքը ասում է, որ յուրաքանչյուր օրենք պետք է առնվազն 15-օր հրապարակային հանրային քննարկում ունենա։ Այսինքն դա նշանակում է, որ գոնե 15 օր առաջ այս օրենքի նախագիծը պիտի կառավարության տարիքեջում տեղադրվածներ ու սիմատիկ ծանոթին էին։ Այդ վարշավազանումն ասմանքը բաժանենք ու մենք ինչ էինք արել, մենք չէ։ Նախ կառավարությունը իր ծրագրի ներկայացման ժամանակ, խոսելով կուտակայինի մասին, պաշտոնապես ազգային ժողովի անդրանից հայտարարել է, որ մենք կգտնենք այնպիսի լուծում, որը հանրության մեծ մասի համար ընդունելի կլինի, մենք քննարկումներ կկազմակերպենք և քաղաքական ուժերի հետ և հանրության հետ, և կգտնենք այնպիսի մոդել, որը մեծ մասը կընդունի։ Կառավարությունը այս խոստումը չի կատարել։ Կառավարությունը քաղաքական ուժերից, ընդդիմությունից խնդրել էր մարդիկ տրամադրել մասնագետներ, ստեղծել միասին աշխատանքային խումբ և այդ մոդելը մշակել։ Մենք իբրև պատասխանատու քաղաքական ուժ 4 հոգի էինք ներկայացնում։ Այդ աշխատանքային խումբ, որպես ծինցել չձևավորվեց, որևէ քննարկում, որևէ անտեղ աշխատանք չեղավ, ուղղակի վերջերին կառավարությունը հրավիրեց և տեղեկացրեց իրենց սցենարի մասին։ Թե ինչ սցենար են առաջարկում, գիտեք, պետական ծառայողների համար պարտադիր, մասնավորի համար, գոնե իրենց առաջարկած սցենարով գրավոր հուլիսի 1-2017 թվականի, ինչին մենք դեմ էինք, հանրությունը դեմ շարժումը կտրուկ դեմ է, բայց ավելի, չգիտեմ, որևէ լրատվամիջոց այս նորին ուշադրություն չի դարձել, իրենք վերել են օրենքի նախագիծ, որտեղ գրված է հետևյալը, որ պարտադիր բաղադրիչ խարինում են նպատակային սոցիալական վճարը, սա տարածվում է բոլորի վրա, բայց հանցումային դրույթներում գրված է, որ սոցիալական վճարում կատարելուց չեն կարող հրաժարվել պետական կառավար համակարգի ներկայացուցիչները։ Իսկ մասնավորականը բոլոր հյուսները, որի մեջ նաև մասնավոր են, նրանք կարող են հրաժարվել, եթե դիմում գրեն իրենց գործատուին, որ մենք հրաժարվում ենք։ Նույն այդ մեխանիզմը, որ հիմա կիրառում էին, սա ինչ է նշանակում։ Մենք ունենք այսօր պետական կառավարող համակարգում 5000 մարդ, և ավելին ասեմ, այսօր ինքը նաև թույլ է տալիս, որ առնվազնանից 18000-ը ոչ թե իրենց գրպանից մուծեն, այլ մուծեն սոց պատետի գումարներից, այսինքն մնում է 35000 մարդ կուտակային տար, բայց եթե դիմողը պիտի մասնավորը հրաժարվի, ակնհայտ է, որ բոլոր այն հաստատություններում, բոլոր այն ձեռնարկություններում, կազմակերպություններում, որոնք ազդեցության տակ են, կամ որտեղ հանրապետականներն ունեն բաժնեմաս, գործարար չեն ըստ հայտարարության, բայց բաժնեմասեր ունեն, այդ բնոր ձեռնարկություններում կատարվել է նույն բանը։ Այդ մարդկանց ուղղակի ասելու են, որ դիմումներ չի գրել հրաժարվելու, և լինելու են նույն վիճակը, և առնվազն 150-200000 մարդ դրանք պահելու են, այսինքն իբր թե գոյություն չունեցող, բայց իրականում պարտադիր բաղադրիչի տակ։ Իսկ որ խոսքը, որ ասվել էր պարտադիր, բայց ոչ պարտադրված, իրականում դառնալու է պարտադիր և պարտադրված։ Սա մեզ համար անընդունելի է, այսպիսի մոտեցումը, նման կարգով օրենք բերել ազգային ժողով, առանց քննարկման, առանց, և բնականաբար մեր ակադեմիայի